Սողված են ծառայողների աճյունների որոնողական աշխատանքների արդյունքում փրկարարներն այսօր վարանդայի շրջանից հայտնաբերել եւ տարհանել են եւս 4 աճյուն։ Այս մասին հայտնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Նախնական տվյալներով նրանք բոլորը ռազմական գործողությունների մասնակիցներ են։ Ինքնությունը պարզելու նպատակով կնշանակվի դատաբժշկական փորձարկանություն։ Սինադադարից հետո մինչ օրս հայտնաբերվել կամ ադրբեջանական կողմից հայկական կողմին է փոխանցվել 1557 աճյուն։ Մայիսի 24-ին ժամը 12:10-ին Սյունիքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն տեղեկություն է ստացվել, որ Դավիթ Բեկ գյուղի մոտակայքում հայտնաբերվել է 3 հատ գրած կայանքի արկ, երկուսը պայթուցիչով, այս մասին հայտնում են արտակարգ իրավիճակների նախարարությունից, փրկարարները սահմանազատել են տարածքը։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղա Շաքարությունյանն ընդունել է Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ֆուկուշիմա Մասանորիին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգային միջավայրին, արկա սպառնալիքներին և ակնկալվող զարգացումներին առնչվող հարցեր։ Թուրքիայում Ադրբեջանի զինված ուժերի մասնակցությամբ միջազգային զորավարություններ են մեկնարկել Ադրբեջանից բացի Քոնյայի 3-րդ գլխավոր հրթիռային բազայի հրամանատարությամբ անցկացվող վարժանքներին մասնակցում են ԱՄՆ-ի, Քաթարի, Սլովակիայի և Հյուսիսային Կիպրոսի զինված ուժերը։ Զորավարությունները ներգրավված են F-16 կործանիչներ, I-7T, Կասա SN-235 օդանավեր, Անկա S անոթաչու թռչող սարքեր։ Ադրբեջանը կներկայացվի օդուժի 3 անձնակազմով և Մի-17 ուղղաթիռներով։ Վարժանքները կտևեն մինչև հունիսի 4-ը։ ԼՀԿ-ի նախընտրական շտաբը կղեկավարի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանը։ Գործարար Խաչատուր Սուքյասյանն առաջիկա արտահերտ ընտրություններին մասնակցելու մասին որոշում է կայացրել։ Նրա խոսնակը Facebook-յան գրառմամբ տեղեկացրել է, որ Խաչատուր Սուքյասյանը ընտրություններին կմասնակցի քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այսօր հրավիրված արտահերտ նիստում որոշում է կայացրել ընտրողի նույնականացումն իրականացնելու վերաբերյալ։ Որոշման համաձայն, եթե ընտրողը հրաժարվում է հեռացնել դիմակը կամ ընտրողի նույնականացումն անհնարին դարձնող անհատական պաշտպանության այլ միջոցները, ապա մասնագետը ներկայացված փաստաթուղթը չի ներմուծում տեխնիկական սարքավորման մեջ և անմիջապես տեղեկացնում է հանձնաժողովի նախագահին, վերջին ընտրողին դուրս է հրավիրում տեղամասային կենտրոնից։ Երևանում կրակոցներ են հնչել ժամը 18-ի սահմաններում հրազենային վնասվածքով թիվ 1 համալսարանական հիվանդանոց է տեղափոխվել մի քաղաքացի, հայտնում է Շամշյանքոմը։ Վիրավորը վնասվածք է ստացել Որովայնի ձախ հատվածում, հիվանդանոց ժամանած ոստիկաններին բժիշկներն ասել են, որ նա ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություններ տալ։ Իրավապահները պարզել են, որ վիրավորը 61-ամյա Լավրենտ Արուշանյանն է, նա հիվանդանոց է տեղափոխվել Նոր Մարաշ 6-րդ փողոցից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Ադամ Ղեբրեյեսուսը կանխատեսել է աշխարհում նոր մահաբեր վիրուսի հայտ գալը։ Նման հայտարարությամբ նա հանդես է եկել Ժնևում առողջապահության համաշխարհային 74-րդ ասամբլեայի բացմանը, գրում է ՏԱՍ-ը։ Աշխարհը վերջին անգամ չէ, որ բախվում է համաճարակի սպառնալիքի հետ։ Համաձայն էվոլյուցիոն գնահատականների կհայտնվի նոր վիրուս, որը հնարավոր է նույնիսկ ավելի վարակիչ ու ավելի մահացու լինի, քան ներկայիս վիրուսը, ասել է նա։ Հայաստանում կորոնավիրուսի դեմ պատվաստել է ավելի քան 26,000 մարդ, մայիսի 5-ից 23-ը ներառյալ Երևանում և մարզերում գործող պատվաստումային շարժական կետերում իրականացվել է 2876 պատվաստում, որից 2205-ը AstraZeneca-յով, 313-ը Sputnik V-ով, 358-ը կորոնավակով։